Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանն օրերս իր ելույթում անդրադառնալով խաղաղության պայմանագրին, ասաց, որ այն իր խորքային իմաստով, էությամբ, բնույթով, նկարագրով, արժեքով պարզապես Պրահա 2 է։ Բագրատ Սրբազանը հիշեցրեց, որ այն, ինչ տեղի ունեցավ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին, ստորագրելով, համաձայնության գալով հանձնվեց Արցախը։ Նույնը տեղի է ունենում հիմա։ Հանձնվեց հայրենիքը ուղղակի թշնամուն, հանձնվեց ոչ միայն հողը, այլև հայրենական ժառանգությունը, շիրիմները, սրբավայրերը, մարդիկ և ամենը։ Սրբազանը շեշտեց, որ նույնը տեղի է ունենում հիմա, չնայած պնդումներին, խաղաղության պայմանագրի և ոչ մի կետից տեղյակ չէ ժողովուրդը։ Հիմա ժամանակն է, որպեսզի այդ փաստաթուղթը, որը դուք այդքան գովերգում եք, հրապարակես։ Հրապարակես ուղղակիորեն գրավոր տեքստով ամբողջությամբ, որպեսզի ժողովուրդը իսկապես ծանոթ լինի։ Կամ ելնես և բարբաջես, խոսես, ուղղակիորեն խոսես, կետ առ կետ ընթերցելով և կարդալով, որպեսզի այլ որևէ ձևով ձեր սիրած բառով մանիպուլյացիաների, մեր արտահայտության մոլորեցնելու որևէ առիթ չստեղծել, խարդավանքի, մոլորեցման, ստի որևէ առիթ չստեղծել և մեղքը նորից որևէ մեկի վրա չդնես։